Ողջույն սիրելիներս, այսօրվանից մեր եկեղեցում սկսվում է հիսնակաց պահքի շրջանը, հնում այն տևում էր 50 օր, ինչպես որ Սուրբ Հարության տոնին էինք պատրաստում, այնպես էլ Հիսուսի ծննդյան տոնին էինք պատրաստում 50 օրը, բայց քանի որ մենք մարդիկս ծուլացանք, տկարացանք, եկեղեցին ստիպած այդ պահեցողության շրջանը բաժանեց 3 մասերի, սկզբում, միջնամասում և Սուրբ Ծնունդից 1 շաբաթ առաջ, իսկ ահա այս օրերի ընթացքում ձեզ համար պիտի ընթերցումներ անեմ, Ղուկասի ավետարանից, որտեղ հերթականությամբ պիտի տեսնենք, թե ինչ կարևոր մեղքերից պետք է մարդը զգուշանա, որպեսզի մաքրված ներկայանա Տիրոջը։ Այն մարդիկ, ովքեր հարատև հարաբերություններ չունեն Քրիստոսի հետ, նրանց մեջ գալիս ու բնակվում է Սատանան։ Ազատ ելք ու մուտք ունի մարդու կյանքի մեջ, այդ դուռը կոչվում է մեղքի դուռ, և այս Սատանան անկաշկանդ այդ դռնով ներս է մտնում, և ինչ ուզում անում է, ինչ ավերածություն ուզում մարդու հոգու, մտքի և կյանքի մեջ անում է, և մարդը հեռանում է Աստծո։ Տեսնենք ինչ ասում այսօրվա ավետարանական ընթերցումը Ղուկաս ավետարանի 11-րդ գլխի 14-ից 23 համարներում։ Եվ Հիսուս մի համր դև էր հանում, և երբ դևը ելավ, համրը խոսեց, և ամբողջ ժողովուրդը զարմացավ, և նրանցից ոմանք ասացին. Դա դևերին հանում է դևերի իշխան Բեղզեբուղի միջոցով, իսկ ուրիշներ փորձում էին նրան և երկնքից նշան էին ուզում նրանից, իսկ նա իմանալով նրանց մտածումներն ասաց նրանց. Ինքն իր մեջ բաժանված ամեն թագավորություն ավերվում է, և ինքն իր մեջ բաժանված ամեն տուն կործանվում է։ Այդ եթե Սատանան էլ ինքն իր մեջ բաժանվեց, նրա թագավորությունը ինչպես կարող է կանգուն մնալ, որովհետև իմ մասին ասում եք, թե դա դևերին հանում է դևերի իշխան Բեղզեբուղի միջոցով։ Եթե ես դևերին հանում եմ Բեղզեբուղի միջոցով, ձեր հետևորդները ինչով էին, ինչով պիտի հանեն, դրա համար նրանք պիտի լինեն ձեր դատավորները։ Իսկ եթե Աստծո մատով եմ հանում դևերին, ապա Աստծո արքայությունը հասել է ձեր վրա։ Երբ որ զինված հզոր մի մարդ պահպանում է իր տունը, նրա ինչքը ապահով է, բայց եթե նրանից ավելի հզոր գա նրա վրա և հաղթի նրան, նրանից կհանի այն զենքերը, որոնց վրա հույս էր դրել, և նրա ավարը կբաժանի, ով ինձ հետ չէ, հակառակ է ինձ, և ով ինձ հետ չի, հավաքում, չի հավաքում և ցրում է։ Սովորական մի օր էր, սիրելիներ, և Հիսուս խուլ ու համր մի մարդու բժշկեց, և ժողովուրդը, քանի որ հիացական վիճակում էր, տեսավ, թե ինչպես Հիսուս հաղթեց դևին, փարիսեցիներ, ովքեր որ եղած նշանները նշաններ չէին համարում և չէին հավատում, երկնքից նշան ուզեցին, և անգամ մեղադրում է, որ Հիսուս դևերի իշխանի Բեղզեբուղի միջոցով է սանում, ինչպես որ այն ժամանակ, այնպես էլ այսօր շատ մարդիկ կույր են, և այդ կուրության պատճառով չեն տեսնում այն ճշմարտությունը, այն եղելությունը, որ Աստված մեր կյանքում ամեն օր կատարում է։ Եվ Հիսուս օրինակով ցույց է տալիս, որ ամեն բաժանված թագավորություն չի կարող երկար գոյատևել։ Սատանայի գործը քանդելն է, և Հիսուս նրա հետ չի համագործակցում, այլ հակառակը, քանդում է Սատանայի գործը։ Իսկ եթե Հիսուս Սատանայի գործը քանդողն է, ուրեմն չի կարող նրա հետ լինել, որովհետև Հիսուս ավելի զորավոր է։ Եվ օրինակը բերում է, ասում է, եթե ձեր զավակները դևերին հանում են իմ անունով, ապա ես ինչու եք որոշել, որ անում եմ այդ ամենը Բեղզեբուղի միջոցով, ուրեմն ասում են նրանք, ձեզ համար դատավորներ պիտի լինեն։ Եվ օրինակը բերում է, ասում է, մի մարդ, երբ զինված պաշտպանում է, զինված մարդը Սատանան է, որ տիրացել է մարդու մարմնին, մարդու հոգուն ու մտքին, իշխում է, ասում է, եթե գա նրանից ավելի զորավոր մեկ, այսինքն Հիսուս գա, նրան կհաղթի և նրան զինաթափ կանի և կտիրանա նրա ավարին, այսինքն մարդու վրայից կհանի Սատանի ամեն տեսակ իշխանություն և մարդուն կվերցնի, և ով Հիսուսի հետ չէ, նա ցրում է, նա քանդում է և չի հավաքում։ Այն մարդիկ, ովքեր որ հակառակ են խոսում, անդադար Հիսուսին վատաբանում են, այս մարդիկ հակառակ են և սրանք ցրողներ են, նրանք նույնպես լույսը, արդարությունը, ճշմարտությունը տեսնողներ չեն։ Բավարար չէ միայն հավատալ, այլև այդ տեսածը պետք է քո կյանքի մեջ գործի դնես, որպեսզի կարողանաս Հիսուսին թույլ տալ, գա ու քո մեջ բնակ, եթե քո տան բնակիչը Հիսուս չէ, Սատանան ուրեմն անարգել կարող է ելք ու մուտք ունել քո կյանքի մեջ, երբ ուզի գնա, երբ ուզի գա, ինչպես ուզի քեզ հետ վարվի, և դու մեղքի ճիրանների մեջ հավիտենական կյանքի փոխարեն հավիտենական մահ պիտի ժառանգես։